անհասկանալի գործողություններ, ինչը մեզ համար շատ ծիծաղելի էր, եւ ընդհանուր այդ քարոզչամեքենայի արդյունքը տեսանք այսօր առավոտյան։ Նրանք երկար չսպասեցին եւ անցան գործողությունների, այսինքն ինչ կատարվեց։ Առավոտյան ժամը 7-ից սկսած Բագրատ Սրբազանի կեցավայրը, Սրբազան պայքարի տարբեր աջակիցների, շեշտում եմ, աջակիցների կեցավայրեր, տներ խուզարկությունների ենթարկվել, թե ինչի համար, թե ինչ հիմքերով, ոչ ոք չգիտի։ Ձեզանից ինչ-որ մեկի տունը խուզարկել են այս անձամբ։ Անձամբ մեր տունը դեռ այս պայդրությամբ ոչ ոք չի խուզարկել։ Երիտասարդներից, այո, հենց այս պահին նաև ձերբակալվածների մեջ կամ մեր երիտասարդներից։ Քանիս։ Այս պահին մեկն են։ Դուք լսել եք քննչական կոմիտեի ձայնագրությունները։ Այո, լսել եմ։ Չեմ ցանկանա այս պահին ես մեկնաբանել, քանի որ գիտենք թե ինչ մակարդակի է հասել հիմիկվա գիտությունը, տեխնոլոգիաները եւ ինչ հնարավորություններ կան առհասարակ, չեմ կարծում, որ պետք է դրան տալ մեծ նշանակություն։ Իսկ սարկած է այստեղ։ Իհարկե նման բաներ չի կարող լինել, ախր մենք գործ ունենք հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոսի հետ, ինչպես է կարելի որ հավատալ նման խեղաթյուրանքների։ Բագրատ Սրբազանի կեցավայրից տարօրինային չենք վստահումի որոշ թղթեր, ինչ կարող են լինել այդ թղթերի մեջ, որ առգրավման նյութ են դարձել ԱԱԾ-ի համար։ Դե նայեք, այդ թղթերը ընդհանրապես վերջին շրջանում տեսել ենք, որ շատ սենց իրանց համար լուրջ բան է, նաև երեխեքից առգրավել են, ձերբակալել են ամբողջ ընթացքում։ Ինչ կա էտա։ Բոլորն է տեսել են, թե փողոցներում, թե չգիտեմ, չեմ վստահումի կետերում, բոլորն էլ տեսել են, թե ինչ կա այդտեղ։ Այսինքն այնտեղ գյուլելու, ավտոբուսներ այրելու, չգիտեմ, այս տիպի ինչ որ բաներ չկա։ Գիտեք, ծիծաղելի է, շատ ծիծաղելի է։ Այս պայքարը հիմնված է ազգային արժեքների մաքրության վրա եւ նման խոսակցությունները, չգիտեմ, չեմ էլ ուզում մեկնաբանել։ Հիմա ձեր կոչը կարիք չկա։ Այո, կոչես, հետեւյալն է կոչես։ Ամբողջ Սրբազան պայքարի երիտասարդների անունից ուզում եմ դիմեմ Հայաստանի Հանրապետության հանրությանը, ՀՀ քաղաքացիներին, այն քաղաքացիներին, ովքեր չեն կորցրել լավ ապագա ունենալու եւ արժանապատիվ ապրելու ցանկությունը, չեն կորցրել այդ հույսը։ Բոլոր այն մարդկանց, ովքեր որ հավատում են, որ Հայաստանը ունենալու է լավ ապագա, բոլոր այն մարդկանց, ովքեր անհանդուրժողականություն են ցուցաբերում այս գործողությունների նկատմամբ։ Բոլորիդ հրավիրում եմ Մազմանյան 5 հասցեում գտնվող այս քրեական կոմիտեի առաջ մեր աջակցությունը հայտնելու Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ Սրբազանին եւ մնացած աջակիցներին, ովքեր որ ապօրինաբար, նորից եմ նշում, ապօրինաբար պահվում են այստեղ։ Եվ վստահ եմ, որ ընդհանուր գործողությունները հանգեցնելու են նրան, եթե մենք դիմադրություն չցուցաբերենք, որ կանան շատ վատ հետևանքներ ունենան, ընդհուպ մինչև կալանավորում։ Եկել է օրհասական պահը։ Այսինքն այստեղ գտնվելը մարդկանց շատ բոլորին ասում ենք միացեք այստեղ եկեք այս շարժմանը, եկեք Մազմանյան 5, որովհետև թե ձեր աջակցությամբ կարող եք Սրբազանին ձեր աջակցությունը փոխանցել, թե ցույց տալ, որ մենք միասնական ուժ ենք, չէ՞ որ բոլորը միշտ հարցնում էին, ասում էին Սրբազան բա երբ ենք սկսելու, Սրբազան երբ ենք սկսելու, ու ասենք այս պահի դրությամբ, այս ապօրինաբար այս շինց ու գործը, որ սարքել են Սրբազանի նկատմամբ, հենց այս են պահնա, որ բոլորը ցույց տան, որ իրենք բոլորը մեկ միասնական բռունցքով Սրբազանի կողքին են ու Սրբազանի հետ են։ Եկեք բոլորդ Մազմանյան 5։ Դուք այդ ձայնագրությունների հետ կապված ինչ կասեք։ Ոչ մի բան, ես այդ ձայնագրությունները այնքան վատ է լսվում այդ ձայնագրությունները։ Ես չգիտեմ ինքը իր էջում ընդհանրապես ինչ, մինչև հիմա իր էջում որևիցե մի գրված բան ճիշտ տեսել եք։ Այո, Փաշինյանի էջում որևիցե մի ճիշտ գրված բան կա։ Ոնց կարանք էլ մտածենք, որ այդ ձայնագրություններից որևիցե մեկը կարա ինչ որ մի ճշտի նոտա անգամ մեջը պարունակի։ Բացարձակապ ինքը կլաուզնիկ լսում է բնաջնջել, գնդակահարել, մի քանիսին փակել այդ դրբարները։ Ինչ եք կարծում, եկեղեցուն 30 տարի ծառայած Բագրատ arczepiskopos Գալստանյանը արդյոք ունակա իր ազգին, որին Սուրբ Հաննա դուք ինքներդ եք տեսել, բոլոր լրագրողները եղել են Սուրբ Հաննայում, հատիկ առ հատիկ մարդկանց փաթաթվելով, գրկելով, անգամ ոստիկանության աշխատակիցներին մեր, չգիտեմ, ակցիաների ժամանակ մոտ
ունեցել է ձեռքով, հարգանքով դիմավորել է եւ ողջունել է, արդյոք այդ մարդը ունակ է երբևիցե որևիցե մեկի նկատմամբ, չգիտեմ, ահաբեկչական որևիցե գործողություն դիմի կամ ասի կամ կոչ անի, որ ինչ-որ ուրիշ մարդիկ դիմեն կան ասեն։ Այս մարդու սրտում, ինչպես Իսահակյանն է ասում, կաշին քերթես էջ միածին, նա այդ մարդու կաշվի տակ ամբողջությամբ Հայաստանը եւ այս պահի դրությամբ իր ազգային ազատագրական պայքարը, որի համար ինքը դուրս է եկել, թողնելով իր գեղեցիկ տավուշը, իր, չգիտեմ, գործը, իր թեմի առաջնորդ լինելու գործը, դուրս է եկել փողոց, որպեսզի մարդկանց տանի դեպի հաղթանակ։ Ես այսքանը կարամ ասեմ, այդ մարդը երբեք ամենավատ երազում, ուղղակի դա էլ է, էլի մի քիչ ասենք ուղեղին մի քիչ պակաս պետքա լինես, որ ասենք մեղադրանքը նման մեղադրանքը, իմանաս գոնե ում վրա ինչ ես փորձում կարես։ Այդ մարդու վրա տենց բան փորձել կարելը, անկեղծ եմ ասում, իրոք կրթվելը նորաձև է, իրան պետքա նաև այդ մասով կրթել, որ ասենք ֆանտազիայդ երբ որ զոր ես տալիս, հա, մի քիչ ասենք ոտդ վերմակի չափով գցի։ Դուք կարել արտահայտություն հնչեցիք, ըստ էության հեղաշրջման պլանը գցեցին Սրբազան շարժման առաջնորդների գրպանը, հա, այս Իհարկե, որովհետև այս մարդը ես բացարձակապես իր այս գործողություններին չեմ հավատում ու չեմ ոչ մի բառին իր տեղադրած եւ երեկվա իրանց շինծու հրապարակած թուղթը, որ իրանք հրապարակեցին, ես ընդհանրապես չեմ հավատում ու կարծում եմ, որ իրանց ուղակի ինչ որ մի բան էր պետք, որպեսզի իրանք այսպես մի հատ թատրոն սարքեին ու այդ թատրոնից հետո տեսած հարցակվեին այս մարդու վրա, որովհետև իրանց գերագույն վախն է, այս պահի դրությամբ նեռը գտնվում է, չարիքը գտնվում է իր գերագույն վախի մեջ։ Մենք բոլորս գիտենք, ընդհանրապես նեռը ինչից է ամենաշատը վախենում։ Խաչից։ Խաչով կարում ես նեռին քայքայես ու ոչնչացնես, ինքը այս պահին խաչից է վախենում, ինքը այս պահին վախենում է այս պայքարի մաքրամաքուր ու նվիրված տեսակից, ընդամենը այսքան բան։ Շնորհակալ եմ ձեզ։ Խուզարկություն եղել է ձեր բնակարանում։ Առայժմ ոչ մի բան չի եղել, միայն մեր հանրությանը, մեր երիտասարդությանը կոչ եմ անում, եկեք, միացեք, սկսել ենք ժողովուրդ, կանգնենք մեր ընկերների կողքին, Բագրատ Սրբազանի կողքին, մենք ստեղ ենք, մնալու ենք մինչև վերջ, ինչքան մեր ընկերներին կպահեն ստեղ։ Այս արդարությունը պետքա հաղթի, սրանց պետքա իրանց արժանի պատասխանը տանք։ Դուք լսել եք ձայնագրությունները։ Ես լսել եմ, ընկերների կարծիքը կիսում եմ, հիմա մեկնաբանելու ժամանակը չի կարծում եմ, այդ ձայնագրությունը չի լսվում։ Իսկ ընդեղ արտահայտություններ կան բացահայտ կեղծիք։ Թերևս այսքան։ Շնորհակալություն։